Ազատ ոչին փշամարտի հուշամրցաշարը նվիրված հայր և որդի Մուրադյանների հիշատակին մեկնարկում է լրության ռոպեով, որից հետո հնչում է Արցախի ու Հայաստանի պետական օրհներգը։ Արցախում ըմփշամարտը սկսել է զարգանալ դեռևս խորթային տարիներին։ Այդ հարցում իր մեծագույն ներդրումն ունի Մուրադյանների գերդաստանը։ Զորացրվելով խորթային բանակի շարքերից, Ալեխան Մուրադյանը նվիրվում է ազատ ոչին փշամարտին և դառնում այս մարզաձևի հիմնադիրն Արցախում։ Նա Լեռնային Ղարաբաղի բազմակի չեմպիոն էր ԽՍՀՄ զինված ուժերի առաջնության հաղթող։ Հոր մարզական գործը շարունակում են նաև Ալբերտ և Վահրամ Մուրադյանները։ Վերջիններս սակայն մասնակիցը դարձան Ղարաբաղյան շարժմանն ու հայրենիքի պաշտպանության զոհասեղանին դրեցին իրենց կյանքը։ Ըմփշամարտի առաջնության նպատակը զոհված ըմբիշների հիշատակը վառ պահելն է։ Մարզիչ Արմեն Մուրադյանը խոստովանում է. Արցախում տարեցտարի ավելանում է հետաքրքրությունը մարզաձևի նկատմամբ։ Ըմփշամարտի խմբակներ են գործում Արցախի հանրապետության բոլոր շրջաններում։ Այս տարի մենք Արցախի պատմության մեջ առաջի անգամ ունեցանք դեռահասների Եվրոպայի արծաթե մեդալակիր։ Հավաքական թիմը պատրաստվում է դեկտեմբերի 9-ից 11-ը մասնակցել Հայաստանում կայանալիք Եվրոպական 30 պետությունների միջև միջազգային մրցաշարին։ Տարեկան 4-ից 5 անգամ ուսումնամարզական հավաքներ ենք անցկացնում Հայաստանի սահմաններից դուրս ու 8-ից 10 անգամ էլ միջազգային մրցաշարին մասնակցում։ Արցախում մարզաձևով զբաղվում են հիմնականում 10-ից մինչև 16 տարեկան երեխաները։ Վերջին տարիներին արցախցի 80 մարզիկ է վերապատրաստվել։ Այսօր ունենք թվով 500 մարզիկ, ովքեր պարապում են ըմբշամարտ մարզաձևով։ Եվ այդ 500 հոգի մարզիկները հետագայում ծառայություն են անցնելու մեր զինված ուժերում, և նրանք կարելի ասած 90%-ով պատրաստ են հատուկ առաջադրանքներ կատարելու համար։ Ըմփշամարտի առաջնությանն Արցախի ու Հայաստանի հանրապետություններից մասնակցում են 150 մարզիկ։ Հայաստանի հանրապետության վաստակավոր մարզիչ Ժորա Հովանիսյանը կարևորելով ըմփշամարտի դերը նշել է. «Ուրախ են, որ մրցաշարը հերթական անգամ անցկացվում Ստեփանակերտում»։ «Ուրախ են, որ շատ են մեր պատանիները նվիրված աշխատը մեջ ունենք, լավ տենց ըմբիշներ ունենք, և երկրորդը մենք ասենք պատերազմական վիճակը մենք գտնվում, և դա ես գիտեմ, որ շատ մեծ նշանակություն ունի մեզ համար, և ես կխնդրեի, ասենք, որ այդ ըմբշամարտը մտցնեին դպրոցական տարիքային խմբերի մեջ, մտցնեին, որպեսի ավելի ուժեղ մենք զինվորներ ունենանք հետագայում»։ Հայր և որդի Մուրադյանների հիշատակին նվիրված ազատ ոչին փշամարտի հուշամրցաշարը տևելու է 2 օր։ Հաղթող մարզիկներն ու մարզիչները պարգևատրվելու են դրամական պարգևով, իսկ լավագույն մարզիկը հանգիստը Եգիպտոսում անցկացնելու հնարավորություն կունենա։ Արմինե Պետրոսյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օրնարատվական։